Սահմաններում լարվածությունը պահպանվում է, ներքաղաքական կյանքում տեսնում ենք ինչ-որ իշխանական բուրգի ճաքերի մասին խոսակցություններ, արձանագրումներ, ձեր դիտարկումները։ Կարծում եմ շատ շուտ է խոսել իշխանական բուրգի ճաքերի մասին, խնդիրը հետևյալի մասին է. Նիկոլի մոտ միշտ անհրաժեշտ կա հասարակության մի մասին անդադար ինչ-որ իրադարձությունով կերակրել, եւ չկան այլևս հների կերպարները, կարծես թե սպառվել են կամ այն նշանակությունը չեն ունենա, դրա համար սկսելա յուրայինից, այդտեղ որևիցե խնդիր չկա։ Ինքը պետք է Քերոփյանն էլա դառնալու նախկին, պարոն Նիկոյան։ Արդեն կարծում եմ նա նախկին է, բայց իսկ հա քաղաքանտարկյալ է։ Հետո քթող կարողակի հարցի պատասխանը կհարցնեմ։ Լավ, մի եւ զարմացա մի անգամ, երբ նախկին չէ, եւ նախկին, հետո այս գործող իշխանությունը ամենավարժը պաշտոնը զբաղեցնող մեկը, որ աշխատանքից հանել, մեկ էլ տեսնենք, եկել է այնտեղ կանգնել է մարդկանց մոտ։ Ես չէի տեսա, այլապես ես գնայի եւ նրան դուրս կշպրտեի, որտեղ չեք ասի անունը։ Եթե շատ եք ուզում, լավ, գլխավոր դատախազն էր, Արթուրը։ Հա։ Նա հիրավում չունի։ Նա Նիկոլի հետ հավասար պետք է պատասխան տալ ոչ լեգականի եւ հանկարծ փորձի սրբագրվել։ Քերոփյանը ուրիշ տարբերակ է, ուրիշ է կան։ Քերոփյանը, իր նախարարը ինքն է չմացավ, երևի ինչ եկավ, ինչ ուղղանալ։ Ինչպես մատաղ արել։ Ну, հա, բնական է։ Ինքը խնդիր ունի դա անել եւ դա անում է։ Ինքը խնդիր ունի բնակության երևի 20%-ը, որը դեռևս մնում է իր ազդեցության տակ, որը ինքը թույլ չի տալիս, որ նրանք մտածեն։ Թույլ չի տալիս, որովհետև ինքը գիտի, որ մտածող քաղաքացին վտանգավոր է իր համար։ Եվ որպեսզի նա հանկարծ սկսի մտածել, անդադ նրանց կերակրումը։ Սա ընդունեք այդ զոհերից կերակրերի կերակուր տալուց ինչ-որ հերթական օպերացիա։ Ու դա կշարունակի։ Ասում եք, վաղ է խոսել իշխանական բուրգի ճաքերի մասին, երբ է պետք խոսել։ Իշխանական բուրգը հենց այնպես չի ճակվի, հասկանում եք, երբ այսպես եթե ընդդիմությունը փորձի փոքր ինչ շատ ավելի գործնական քայլեր դիմել, նորից կերակրատաշտակի գործոնը նրանց կմիավորի, բայց նաև ես հասկանում եմ, որ իշխանության մեջ կա նաև շատ մարդիկ, որոնք հասկանում են, որ այնպիսի իրադարձություններ են տեղ ունեցել մեր երկրում, որը ունեն այսպես ասած ժամանակի եւ տարածության մեջ երբեք ու երբեք մոռանալու չեն, եւ երբեք հայի ժողովուրդը չի հանդուրժել, լինի մի տարի, երկու տարի, 10 տարի, եւ իրենք չեն ուզում Նիկոլի հետ կիսել այդ դաժան պատասխանատվությունը, որը լինելու է, անխուսափելին լինում է, շատ դաժան է լինում, շատ մարդիկ իհարկե գտնում են հնարավորություն, որ փախնեն այդ պատասխանատվությունից, որովհետեւ գտնում են, որ իրենք մեղավոր չեն այդ խնդիրներում։ Այդ գործոնը կա, զուտ պատասխանատվությունից փախնելու խնդիրը կա։ Պարզա, բայց դե Նիկոլն է հասկանում, որ այնպես պետք է անել, դա լինի կոլեկտիվ պատասխանատվություն։ Եվ Նիկոլը հասկանում է, որ բոլորը, ով որ հաց են տանում իրենց տունը, այսպես ասած, այդ հացի մեջ հայի արյուն կա։ Եվ նրանց երեխաներն է պետք է դա հասկանան։ Չկա տարբերակոր չհասկանան, չկա տարբերակոր նրանց երեխաներին չհիշեն։ Դավաճաների գերեզմանները մինչև մի կան Մելիք Ֆրանգուլը, եւ ոչ մեկը չի թողնում, որ ցանկապատեն, որովհետեւ յուրաքանչյուր երեխա անարգի դա։ Չեն մտածում, որ իրենցից որևիցե մեկը արժանանալու այդ բախտին։ Դա դենք մի կողմ։ Ձեր հարցը նորս կրկնեք, ես շեղվեցի ձեր հարցից։ Երբ նորակարգերը ուր են տանում եւ երբ սпасել վերջնականապես իշխանությունների հերացման։ Գիտեք, այսպիսի հանգամանք կա։ Տևական ժամանակ է ընդդիմությունը որևէ գործնական քայլեր չարեց, որովհետև մի ժամանակ եթե անում ենք, որ Արցախը փրկեին կործանումից, դա չկարողացանք դա անել։ Եվ հիմա այս ժամանակահատվածում ժողովուրդը ինքն է արդեն հասունանում, ժողովուրդը ինքն է հասկանում, որ այնիշ տեղ ունեցավ Արցախում, հա, տեղափոխվել է Հայաստան, սահմանները տեղափոխվել ու մի օր հասնել Երևան։ Արդեն յուրաքանչյուր բանական հայ մարդ, բանական, դու կարող ես ասել դա քիչ է, ես ասում եմ արդեն բավական է, յուրաքանչյուր բանական հայ պետք է հասկանա, որ կարող է եւ
այդ սամանը մի օր հայտնվի Երևանում։ Պարոն Նիկոլ, մի բան ուղղակի զուտի հիշեցնեմ, եթե դուք ապավինում եք ժողովրդի գիտակցությունը, որ վերջապես թուրքը կմտնի իրենց տրանդեմը կկանի, նոր կհասկանա, որ լավ չի վիճակը, արդեն որ Կասկադի կողքերը արդեն հավաքվել են, չարժի, արդեն պետք է պայքարել Նիկոլի դեմ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ թուրքը արդեն եկել մտել է Շորնուխ եւ Որոտան համայնքներ եւ ներքին հանդ, այդ տարածքի եւ մարդկանց, օրինակ Զուքարանը մնացել է Ադրբեջանի տարածքում, ունը մնացել է այս մի կողմում։ Ու այդ մարդիկ շարունակում են Նիկոլին ձայն տալ եւ փարաբանել։ Այ դա ես ուզում եմ։ Հիմա ինչու՞ է վստահ Կասկադի ֆոշխամողը պետք է հասկանա ինքը։ Ներողություն, ես միգուցե ասի հասկանալ, եթե մտածում եք, որ այդ սուրճ խմողը կամ չգիտեմ ովը հասկանա, դրա համար սկզբից որ ասի, որ Նիկոլը ուզում է բնակցան այն մասը, որը դեռևս իր ազդեցության տակ է, հանկարծ նրանք չսկսեն մտածել, նրանց կերակրից սկսեն, նշանակում է բնակցան մի զանգված, հենց այդպեսն է։ Դա տրագեդիա է, երբ Շուրնուխ գյուղը կիսված է եւ նրանք շարունակում են քվարկել Նիկոլոյին։ Դա մեր տրագեդիան, ավելին ասեմ, եթե 100 տարի անցնում ենք եւ պատմությունն ենք հիշում, մի գյուղը գալիս էին, կոտորում էին, այրում էին, ջարդում էին, սպանում էին, բռնաբարում էին, կողքի գյուղը հանգիստ նստած սպասում էր։ Դա ի՞նչ է առաջարկը։ Առաջարկը միշտ հետեւյալն է. Պետք է կարողանալ պայքարել, պետք է համախմբվել այս ներքին փոխադաս, կշտաբանքը, մեղադրանքը, ինչ որ անցյալի հիշեցումները ոչ մի տեղ չեն տանում, դրանք որևիցե մեկին օգուտ չեն տալու։ Ես զարմանում եմ, լուրջ դեմքով մարդիկ նստում են ու քննարկում են այ 18 թվականին այսպես եւ պատասխանը գնում է եւ այլն։ Դա չի խնդիրը այսօր։ Այսօր խնդիրը, եթե 18 թվականին մարդը հելելա քո դեմ, քեզ հայոյելա, ջանդամ, եթե նա սկսել է հանգարց հասկանալ, որ աղետի մեջ ենք բոլորս, պետք է այդ մարդին այսպես փաթաթվել, ասել դու իմ եղբայրն ես, եթե զգում ես, որ աղետի մեջ ես ու մենք պետք է պայքարենք, չպետք է նայել ինչպիսի վերաբերմունք ունեցել նա 18 թվականին, ինչ արել 18 թվականին, լավ արը, լավ ջանդամը, բայց հիմա աղետից պետք է փրկվենք, թե չէ, փրկությունը միասնությունն է, ողեղենությունն է, կամ մարդիկ նաև ովքեր որ մեղադրում են Նիկոլին վերելու մեջ տարբեր ուժերի, մարդիկ նաև ներ են ՀՀԿ խմբակցության դաշնակցության եւ ԲՀԿ-ին Նիկոլին ձայն տալու, առաջադրելու եւ ընտրելու։ Եթե դուք շատ լավ քիշեք 18 թվականը հանրապետական կուսակցության 50-ը, հիշում եք 50-ի մասին երկու, 50-ը ամբողջ ազգի եւ այլ եւ այլ, այդ 50-ը մենք ենք, չէ՞։ Գոնե ինչ-ինչ մեզ մի մեղադրեք, չէ՞։ Ես չգիտեմ, որ խմբակցությունները ինչ էին անում, ինչպես քվեարկեցին, հա, բայց այդ 50-ի մասին, որ երկում էին եւ դավաճան են ասում, այդ 50-ը մնաց մինչեւ վերջ։ Խմբակցության քաղաքական որոշմամբ ձեր խմբակցության մի մասը քվեարկել, որ ձայները ապահովեն։ Ուրեմն խմբակցության մեջ գործնական գործարար մասը, այդ 8 հոգին, 8 հոգին, 9 հոգին գրած մեր, բայց քաղաքական թևը մնաց իր դիրքերում եւ մինչեւ հիմա։ Մինչև հիմա մնացել է իր դիրքերում 18 թվականից։ Որտեղ մասը իրանք իրենց որոշեցին, որ պետք է քվեարկեն սկսակցության որոշումը։ Այո, այո, լավ։ Սկսակցանի որոշումն է։ Ես չեմ հասկանում, ինչ ես դու, ուր ես տանում խոսակցությունը։ Իմաստունի հիմա մտնենք, ասենք, ինչու գնաց, ինչու ենթադրենք այս գործարարը։ Մենք ենք ներող կամ չներողը, հասկանում ես։ Որովհետև մենք ազնիվ գտնվել ենք ու կանգնել ենք, այնիշ տեղը ունենում այսօր, բացեք 18 թվականը եւ լսեք։ Եվ լսեք ու հասկանաք, որ հատ-հատ ասել ենք ինչ է տեղ ունենալու, մենք ենք ասել, մենք ենք 18 թվականի հաջորդ օրվանից հրաժարականի պայքարել ենք, անկեղծորեն, ազնվորեն, չձգտելով իշխանության, բոլոր ով փորձել է ղեկավարել շարժումը, մենք գնացել ենք եւ մասնակցել ենք, անկեղծորեն, բոլոր մեր ռեսուրսները ներ ենք դրել, չենք ղեկավարել։ Խորհրդարանական ընդդիմություն անելիք չունի, ի վերջո լեգիտիմացիա։ Անկեղծ ասած, տեսեք, մի այսպեսի բան կա, եթե լավ չգիտես ինչ ես անելու, պետք չէ ոչինչ անել, եթե հաջորդ քայլը չես հաշվարկելու, արդյունքը չես տեսնում, դա էլ է շատ վտանգավոր, որովհետև մինչև հիմա ինչ տեղ է ունեցել, հիասթափություն է բերել ժողովրդի մեջ, համաձայն եք, պետք է այնպես անել, որ հիասթափություն չլինի, բայց նաև ձեր առաջարկը, հանդիմանությունը ի մեջ էլ կա, ես էլ եմ ասում, որ այսպես չի կարելի, այսպես չի կարելի նստել ու սպասել ինչ է լինելու, բախտի քմաջուկին չի կարող մի ամբողջ ժողովուրդ արդեն անգործի նման նստել ու որևէ գաղափար չգեներացնել, ես հասկանում եմ, ես ընդունում եմ դա, այդ խնդիրը կա բոլորի մեջ, բոլորս այդ հարցը մտածում ենք, այդ հարցի մասին պետք է անպայման արվի, եւ երևի մոտ ապագայում
ինչ որ իրադարձան մեր երկրում կլինի։ Շնորհակալություն։ Պարոն Մինասյան։